Մեկ անգամ չէ, որ տեսել եք կամ լսել այն մասին, որ մոդել Լյուսի Հայրապետյանը կիսամերկ լուսանկարներ է հրապարակել։ Մոդելը օրեր առաջ մեկնել է հանգստի և հենց առաջին օրը հրապարակել կիսամերկ հոլովակներ, որոնք ինչպես միշտ լայն քննարկման են արժանացել։ Լյուսին նաև հրապարակել է հոլովակներ, թե ինչպես է անցնում իր հանգիստը։ Սիրով ձեզ ենք ներկայացնում հրապարակված հոլովակներն ու մի քանի լուսանկար։ Զատո լավ նկարներ են գալիս, պատրաստ եք։ Ուզում եմ կիսվեմ իմ առավոտը, որտեվ շատ-շատ սիրուն է, նա դուք էլ տեսնեք, թե ինչ կայֆն է ստեղի Մալդիվյան առավոտների, իմ ես սենց առավոտներ եմ սիրում։ Ես իմ գիրքն է, ես իմ հատուկ շեզլոնգը, հատուկ արևի ուղղությամբ, ուրա արևը, մի քիչ թարսա ոնց որ, ես մեր նոր տեսարանն է, այստեղ դրած է իմ ջուրը, որ ես ես ակումբում կխմեմ, մեջը արծաթից սաշեով, որովհետև ստեղ անհասկանալի ջրեր կարամին եմ, ուրեշ ճիճու հավաքելու հավես չունեմ, կես ժամ հետո կուտեմ դդմի կորիզս, էլի ճիճու չհավաքելու նպատակով, թաց կես ժամ հետո նոր կանցնեմ հաց ուտելու, այսենց, բոլորիդ լավ որ։